Հունաստանի արտգործնախարարը սեպտեմբերին Անկարայում կհանդիպի իր թուրք գործընկերոջը։ Վերլուծաբանների խոսքով Հունաստանի վարչապետի այս հունիսի ընտրություններում տարած համոզիչ հաղթանակը թույլ է տալիս նրան հետամուտ լինել Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Հունաստանի վարչապետը նոր մարտ նշանակեց արտգործնախարարի պաշտոնում։ Այս մայիսին վերընտրվելուց հետո երկրի արտգործնախարարին փոխեց նաև Թուրքիայի նախագահ Էրդողանը, նշանակելով հաքան ֆիդանին։ Նա ցանկանում է բարելավել հարաբերությունները Թուրքիայի հետ, իսկ ընտրություններում նրա հաղթանակը կարծես արձակեց նրա ձեռքերը։ Նախկինում քիչ ազատություն ուներ, քանի որ արտաքին գործերի նախարարը, բանակի ղեկավարը և մյուսները Անկարայի նկատմամբ կոշտ քաղաքականության կողմնակից էին։ Որոշ վերլուծաբաններ չեն բացառում, որ Էրդողանը հակված է մեղմել իր ազգայնական հռետորաբանությունը, ընկալունակ լինելով հունական առաջարկներին։ Էգեյան և միջերկրական ծովերում շարունակվում է պահպանվել լարվածությունը հունական և թուրքական նավատորմերի միջև։ Գլխավոր պատճառը այդ շրջանում էներգակիրների որոնողական աշխատանքներն են, որոնք երկու երկրների կառավարությունների ուշադրության կենտրոնում են։ Անշուշտ պահպանվում է նաև Կիպրոսի խնդիրը, որը շարունակում է բաժանված մնալ հունական և թուրքական հատվածների։ The new government, of course, will be much more focused. Թուրքական նոր կառավարությունը իհարկե շատ ավելի համագործակցող է լինելու, կարծում եմ խնդիրները, անլուծելի հարցերը կմնան, բայց հռետորաբանությունը կլինի շատ ավելի մեղմ. Rhetoric will be much more slow down rhetoric. Վերլուծաբանների ներկայացմամբ երկկողմ հարաբերությունների բարելավումը կարող է վերացնել Թուրքիային ամերիկյան ռազմական ինքնաթիռների վաճառքի խոչընդոտը, որը հետաձգվում է ՆԱՏՕ-ի այդ երկու դաշնակիցների միջև առկա լարվածության վերաբերյալ Վաշինգտոնում գոյություն ունեցող մտահոգության պատճառով։ Դիտորդները սակայն զգուշավոր են, հաշվի առնելով հույն-թուրքական հարաբերությունների կարգավորման նախորդ անհաջող փորձերը, դժվար է ասել, թե ինչ արդյունք կտան նոր հուսադրողը երկու երկրների ղեկավարների որոշումն է զերծ մնալ ագրեսիվ հռետորաբանությունից։ Միցոտակիսի և Էրդողանի հանդիպումը նախատեսված է հոկտեմբերին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում։ Չի բացառվում, որ երկու ղեկավարները հանդիպեն նաև Հունաստանում այս տարվա ավարտին։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։